Մի մեր սակն արստամովա, մանը Սրայն սապեկմը սարալիդան, ձեզ տամտորը տեսեց ուրի դոլու պակովտետը դա ասյովա կմը սարալի սատմը ծենտրի ստամպուծն է բելի։ Մի ձալի մի խարիարը մոնածլեպը մի վիղա ամսազապխլով սկոլաշի, ռոմեսատ չեն ակ կանգարգի դրոգավարդար Ռոմ չեմ միազրի տան պրոյեկտի սերտերտի ձերութադի միզանի ծեսիղո։ Մեն գավիցանի սխոդասխա ախալի մեկոբրեմի, գավիցանի մատի կուլտուրադա, գավիցանի մատի պրոբլեմերբի։ Ձալիան կմաղոպլի դավճան պրոյեկտիտ, մատլովին դա գադավի խադո